Զառիզեր է, Հովհաննավանքի հարակից տարածքներում ոստիկանական մեծ թվով ուժեր են բերվել, այստեղ քաղաքացիական հագուստով իրավապահներ են տարբեր կառույցներից, ազգային անվտանգության ծառայությունից, ներքին գործերի նախարարությունից։ Նշեմ, որ այստեղ պարբերաբար շրջում են բերված քաղաքացիների խմբեր, որոնք փորձում են հենց մեր մասնագիտական գործունեությունը խոչընդոտել։ Իհարկե դա որևէ մեկի մոտ չի ստացվելու, ես թույլ չեմ տալու։ Ո՞վ է կարգալույծ արել, ո՞վ է կարգալույծ արել և ում։ Նույն, մի վայրկյան, նույն որ կարգալույծ նույն ինստիտուտ պատարագին եք մասնակցում։ Դուք ասում եք ով և ում, ես ասում եմ նա ով օծել է։ Այն կառույցը, որը օծել է։ Աստված ձեր մեղքերը կների, որ կարգալույծ եղած։ Թող ձերը ների, Աստված ջան, բոլորի մեղքերը ներեք։ Ես իմ մեղքերի թողության համար աղոթում եմ։ Իսկ ո՞վ է նրան օծել որպես քահանա։ Տեր Արամին ո՞վ է օծել որպես քահանա։ Նույն եկեղեցի չէ՞։ Չեմ հնում։ Ստեփան, կգանք խոսենք։ Հարգելի հետևորդներ, նշեմ, որ